making. Հարցես։ Ողջույն արջան։ Լավ ես։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Ես չեմ հրավիրելու։ Ինչու՞։ Գժանոց է տանը, պայթացրել եմ։ Դու ինձ սուրճ ես խոստացել, հայկական։ Եկեք։ Շուկ ու տրանսպորտային միջոցը Mercedes Magnishi CLS 400, այսինքն 4 լիտրանոց ինժինով 381 ձի, եթե չեմ սխալվում։ Հասարակ, բավականին հասարակ, մեր հայերի ասած full-ը չի, էլի։ Full-ը չի, ամենօրյա մեքենա, չեմ սիրում քշվածքը, չի ենթարկվում։ Ես ինքս որ երթևեկում եմ արագ, այդպես պատճառով սիրում եմ մեքենա, որը որ ենթարկում է ինձ ճանապարհին։ Այս մեքենան ինքը թեթև է, մեծ շարժիչով արագության ժամանակ շատ անգամ կորցնում ես։ Հնարավոր է կորցնել, այսինքն այդտեղ գալիս է մի քիչ ավելի արեստավորժ լինել այդ քշելը։ Ես գիտեմ, որ այս մեքենան միակը չէ ձեր ընտանիքում։ Չէ, մեր ընտանիքում սա միակը չէ, կինս վարում է նույնապես Mercedes-Benz, բայց այս 550, ես ինքս սիրում եմ իմ Ես դա մեքենա ունեմ, X6 ունեմ, M Magnishi, չգիտեմ, MX6 են ասում այստեղ, BMW, ես սիրում եմ այդ մեքենան։ Որ հատկանիշների համար։ Ամեն ինչի համար, բոլոր հատկանիշների համար։ Ես ու մեքենան միաձուլում ենք, դառնում ենք մի հատ։ Քոնն է դա։ Հա, ես զգում եմ իրան, ես գիտեմ ինչ, մեքենան գիտի ինձանից ինչ պետք է անի։ Որտեղ է այժմ այդ մեքենան։ Մեքենան հիմա կանգնած է Pacific BMW-ում, մասնագետների մոտ գործ ունեն վրան անելու արդեն երկու շաբաթը, եւս երկու շաբաթը պետք է կանգնեն, որովհետեւ պարեստամասերը գալիս են Գերմանիայից, դա էլ արդեն գերմանական մեքենա քշելու պատճառն է, որ պարեստամասերը պետք է գան հերթից։ Իսկ ինչ է պատահել։ Ընկերս շատ պատահմամբ դիմացի ակով, ստոլբային կպավ, ամբողջ պատվեսքան ոնց էին ասում հայերեն։ Կախոց։ Բարի, որտեղից են գտնում կախոցը ամբողջ վնասվել է։ Ես անգլերեն չգիտեմ այդ բառերը, ռուսերեն գիտեմ, պատվեսք են, չաշկ են, ասենք տենց բաները, էլի։ Դա է փչացել, հիմա սպասում ենք, որ սեյանորոք են վերադառնա ընտանիք, իմ խաղալիքը, իմ ընկերը, իմ ճանապարհի ընկերը, իմ ամեն ինչ, ես իմ մեքենան շատ եմ սիրում, ես մեկը չէ։ Իսկ գույնը կասես BMW-ին։ Մուգ կապույտ։ Քեզ համար գույնը նշանակություն ունի։ Չէ, ոչ։ Այսինքն դե հիմա չէ, դեղին գույն մեքենա չեմ քշի բնականաբար։ Դե նայած ինչ մոդել, եթե Ferrari լինի, կարծում եմ։ Չէ, Ferrari չեմ քշի դեղին։ Ինչի՞։ Կվարեմ մեծ սիրով կարմիր Ferrari, կվարեմ սպիտակ, կապույտ, բաց կապույտ, բայց ոչ դեղին, դեղին գույն չեմ սիրում։ Չգիտեմ ինչի, կանաչ գույն չեմ սիրում։ Շատերը այստեղ նախընտրում են բաց գույն մեքենայի համար։ Ինչի՞ որ չգնան լվացակայան։ Մեր հայրենակիցները, ինչպես հայրենիքում, այնպես էլ այստեղ, այո, նախընտրում են։ Սևը սևով, իհարկե, վառապացույցը սևը սևով։ Սև մեքենան բնականաբար գեղեցիկ է հիմա։ Չհերքենք, հա, այդ փաստը, որովհետև սև մեքենան ինքնին արդեն թանկ է։ Երբ որ համեմատական ենք անցկացնում սպիտակ 06-ի կամ ասենք այն որ sense վատ գազարագույն 06-ներ կային, բայց սև 06-ը մնում է սև 06։ Արդյոք մենք չենք տեսնվել մոտ 7 տարի։ Եվ այս ընթացքում ինչ Magnishi մեքենաներ ես վարել։ Lexus, Range Rover, Mercedes, BMW, ինչ եմ ունեցել։ Lincoln, ու հատ Volvo ունեմ այնտեղ, $1000-անոց։ Շատ եմ սիրում այս մեքենանին, ամենալավ մեքենան, ամենաամուր մեքենան է, ինչ ուզես անում է, ձվածեղել է սարքում մեկ-մեկ։ Կարող ես որևէ Magnishi առանձնացնել, եւ ինչու։ Միանշանակ, եւս մեկ անգամ կասեմ BMW, բայց որպես ամրության, հա, ամուր մեքենա, որպես չափանիշ Lexus, ապահով մեքենա, անխոս շատ հարմարավետ։ Սեդան։ Իհարկե, LS 460։ Լավ մեքենա է, շատ լավ մեքենա է, երբ դու 55 տարեկան ես։
շատ, բայց ոչ 37, 6, 5, չէ։ Ինչի որտեղ ասենք անգամ երեխաներս ծիծաղում էին վրաս, ասենք պապիկի ավտո ես քշում։ Հա, տենց իմ երեխաները խասյաթ ունեն, էլի։ Տենց կատակներ ոչ այդքան հաջողված ինձ հետ անելի, ես էլ նրանց թույլ եմ տալիս։ Տղաս սիրում է BMW-ն, աղջիկը սիրում է Mercedes-ը, չգիտեմ, ես չեմ սիրում Mercedes-ը, ինքս ագրեսիվ վարորդ եմ, արագ եմ երթևեկում շատ, շատ արագ, ու այդ իսկ պատճառով լինելով ագրեսիվ, երբ որ մեքենան նուրբ է, մեկը մյուսի հետ չի համապատասխանում, այդ իսկ պատճառով մեքենան պետք է ագրեսիվ լինի, ինչու M, որովհետև M-ը ամեն ինչն է տարբեր M-ի, ամեն ինչը տարբեր է սովորական BMW X6-ից։ Օրինակ։ Արգելակները, ամբողջ չղեկի իր համակարգը, շարժիչը, դե բնականաբար չենք խոսում։ Ամեն ինչը, յուրաքանչյուր, սկսած աթոռներից ամեն ինչը տարբեր է։ Ինչ ունես մեքենայի բեռնախցիկում։ Բեռնախցիկում կարծում եմ դատարկ պետք է լինի։ Ներսում ունեմ շատ փաստաթղթեր, շատ։ Փաստային դող ունես։ Չգիտեմ։ Տեսնենք, ունեմ։ Այ BMW-ն չունի։ Տեսնում եք տարբերությունը, մեքենայից մեքենա։ BMW-ն ու ինչ-որ։ Չէ, բայց Mercedes-ը կա որ չունի։ Օրինակ վերջերս մենք նկարանեցինք Tata-ին եւ նա էլ չգիտե որ իր մեքենայի մեջ գոյություն չունի, Pastain դո։ Չունեն։ Այո, գիտեմ, Tata-ին S class է, չեմ սխալ։ Գիտեմ։ Չունեն, ինչու՞, որովհետեւ կամերա չունի։ 1, երկրորդը ինքը միջը 60 մղոն ժամ արագություն կարող է իրան քշել, երբ որ օդ չկա։ Ու ես չեմ սխալվում 80-ից 130 մղոն տարածություն։ Դե թվարկիր, ինչ իրեր ունես սրահում։ Սիգարետ ունեմ։ Ծխում ես փաստորեն մեքենայի մեջ։ Իհարկե ծխում եմ մեքենայի մեջ, եթե ես իմ մեքենայի մեջ պետք է ինձ չզգամ հանգիստ, ինչի՞ համար եմ ես այդ մեքենան գնում կամ քշում։ Ուղևորներին ես անհանգստացնում։ Ուղևորը չեմ ծխում։ Դեպ մենակ եմ ծխում եմ, երբ երեխաներ մեջն եմ, բնականաբար չեմ ծխում, ամեն ինչ էլ անում եմ մեքենայից մեջ, հացել եմ ուտում մեքենայից մեջ, եվ ժամանակ չունեմ, որովից եմ իտեղ գնալու, որսից կշելով սենց, նաև շատ երաշտություն եմ լսում մեքենայից մեջ, շատ, յուրականչուր իմ ձայնագրություն, յուրականչուր իմ ընկերների ձայնագրությունները սիրում եմ մեքենայի մեջ լսել, երբ մենակ եմ, որ կարողանամ ընկալել յուրականչուր նոտա, յուրականչուր հնչյուն, որովից է նոր ելևեջ։ Երկար ժամանակ ես անցկացնում մեքենայի մեջ։ Աշխատանքային օրվա 40%։ Շատ եմ երթևեկում։ Քանի որ քաղաքն է մեծ է, տարածությունները մեծ են, կան խցանումներ շատ, մեծ մասամբ մեքենայի մեջ եմ լինում, այո։ Այդ իսկ պատճառով հաց եմ ուտում երբեմն, շատ սուրճ եմ խմում։ Այստեղ բավականին շատ են խցանումները եւ ենթադրում եմ դու նույնպես հայտնվում ես այդ իրավիճակներում։ Ինչ ես անում, համբերատար տանում ես թե 12 տարի է բնակվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, 12 տարվա մեջ դեռ չսովորեցի հանգիստ տանել խցանումները, ինչ որ ներվային շարժումներ եմ անում, սկսում եմ ինձ գծերից գծեր գցել, ինչ որ շատ անգամ ֆրիվեյից դուրս եմ գալիս, մտնում քաղաքի մեջ եմ քշում, բայց հետո երբ որ ասենք տեսնում ես մի հատ բադ, այսինքն նստած գնում է, ասենք 20 մղոն ժամում արագությամբ եւ ներվերից ուրախ։ Բարը դուրը տեկել է, հա, հայրեն տարբերակով։ Հիշել է, հիշեցի էլի։ Ուրեմն դեպարտամենտը ինչ ասում, չգիտեմ ինչա, բայց լավ բառը օգտագործում ենք էլի։ Հիմա մղոնն է իմ։ Չէ, հանգիստ չեմ կարող տանել։ Չեմ կարող։ Ես ինք արդեն ներվային մարդ եմ։ Ներվային հիստերիկ չէ, ներվային։ Շուտ բռնկվող։ Երևի թե որ երկօրյակ եմ այդ իսկ պատճառով։ Ակարյուն։ Հմ, այո։ Հմ։ Բայց ասեմ, երբ Երևանում էի մի քանի ամիս առաջ, ինչ-որ մեծ տարբերություն չկար խցանումների մեջ։ Ամենամեծ տարբերությունը նա է ամերիկյան խցանումների եւ երևանյան, որ Ամերիկայում ոչ ոք ոչ մեկի վրա չի քշում, ոչ ոք ոչ մեկի դիմացը չի կտրում, Երևանում ցավոք սրտի դեռ մեկ-մեկ չեն կտրում, կտրտում են իրար դիմաց, սենց սենց բաներ են անում, ոչ պետական մարմնի շարժումներ, էլի մեքենաներով։ Դա է, որ միակ տարբերությունը, թե չէ։ Բայց Հայաստանում գրեթե խցանումներ չկան։ Այն ինչ որ դու տեսնում ես, դա մեքենաների կուտակում է։ Եվ մի քանի րոպե, մաքսիմում 15-20 րոպե եւ այլևս մեքենաները։ Դե, փաստորեն կուտակումն ու խցանումը դա տարբեր բաներ են։ Այո, տարբեր բաներ են։ Հա։
Դեստեղ ուրեմն եթե տենց ունեմ, գիտես ոնց մագաջան։ Ստեղ խցանում, նայ, Մոսկվայի խցանումներից ստեղ չկա։ Չկա տենց խցանում։ Ասենք որ 10 կիլոմետրը, ասենք գնաս 3.5 ժամ։ Ստեղ տենց բան չկա։ Կա խցանում կա ժամը, որը պիկ ժամն է, այսինքն 4-ից մինչև 6.5-7-ը պիկ է, յուրաքանչյուր ֆրիվե։ Եթե սյանից 10 տարի առաջ մի քանի ֆրիվե էր, հիմա բոլոր ֆրիվեն են։ Կանգնած են, որ ասում եմ, շատացել են մեքենաները։ Շատ-շատ։ Բնակչությունն է շատացել, մեքենաներն են շատացել, ու քանի որ հիմա բենզինի արժեքները խայտառակ էժան են, մեկ մարդիկ սկսել են նորից մեծ շարժիչներով մեքենաներ առնել, մեծ մեքենաներ առնել, շատ անգամ առանց իմանալու, թե ինչպես է պետք վարել այդ մեքենաները։ Այդ իսկ պատճառով, եթե մարդ ամբողջ կյանքը ապրել է Չինաստանում ու քշել է միայն հեծանիվ և գալիս է Ամերիկայի Միացյալ Նահանգներ և յուրաքանչյուր մեքենան Ամերիկայում հասանելի է, այստեղ անհնար է զարմացնել որևիցե մեքենայով։ Առհասարակ գտնում եմ իմաստ չունի որևէ մեքենայով զարմացնել։ Մենք չխափենք։ Չէ, ամեն դեպքում ես ինձ չեմ մտածում։ Ես ինձ եմ, որը որ սիրում է ասած ձևեր թափել Երևանում, երբ որ չէ եկել Ամերիկա, ես ինձ լավ եմ զգում իմ BMW-ներով։ Հետո ան տարիքի հետ է դա անցնում, հետո հասկանում ես, որ շրջապատդ քեզ շրջապատող ինչ-որ տեղի է ունենում, կողքերդ ոչ մի կարիք չկա։ Այդ ժամանակներն են այլ արդեն։ Ի դեպ ասեմ, Լոս Անջելեսում շատ տարածված է դարձել ուղաթիռով մանգլը։ Ես ինձ համար դա շատ զարմանալի էր եւ շատ հարմար։ Հա, բայց այո, միևնույն ժամանակ, բայց ոչ, որովհետեւ ես ինքս որ վախենում եմ ինքնաթիռ ուղաթիռ։ Ես ավելի լավ մեքենայի մեջ մի երկու ժամ ավելի շատ անցկացնեմ սովորականից, բայց մեքենա։ Ես խցանման մեջ հայտնվես, միայն թե չթրճես։ Խցանում ես, ներվային բաներ անեմ, լրիվ համաձայնեմ, բայց ոչ, չեմ ուզում թրճել, չեմ սիրում։ Լավ, ինչ ունես այս խցիկում։ Փոստը թղթերը պետք լինի։ Հա, էլ իր այդ գիրգրականությունն է։ Ահա։ Ինչ կա մեջը։ Բայց հանկարծ հեռախոսի համար բանն ի՞նչ նկարեք, հա։ Չէ, Mercedes-ի գիրքն է։ Կնոջս չէ, ավտոյի։ Կնոջս անունն է Mercedes դրա համար։ Այո։ Սա ունեմ այստեղ, չէ՞։ Պետք է Mercedes սիրեիր, ոչ թե BMW։ Ես սիրում եմ, երբ որ կին է։ Բայց ոչ մեքենա, ստեղ ինչ ունենք, այդտեղ պետք չի նկարել։ Վարդան մի արա։ Էդ ի՞նչ ունի, իր հենց մի ռոպե։ Բանկի դեպոզիտները։ Գումար եմ տեսնում։ Հա, հա, գումար։ Շատ գումար։ Թեյավճարի համար։ Ինչ։ Թեյավճար։ Էդ չայ ոյնա։ Թիպեր են ձեր։ Փոշեկուլ։ Մղոն։ Մղոն։ Կախոց։ No balanço do busão, no fungado da sanfona, o que atrapalha é o braço da poltrona. No balanço do busão. Արդյոք դու հետ ընթաց եկար եւ ստացվում է հանդիպակաց գոտի դուրս եկար։ Այստեղ դա որքանով որ ես տեղյակ եմ խախտում չի համարվում։ Չէ, Ամերիկայում դա խախտում չէ ու չգիտեմ ինչու, որովհետեւ այդտեղ դա կարող է խախտում, ինչու, որովհետեւ ոնց ասեմ, հանդիպակաց միրոպե նորից փորձեմ հլեդեմ բան անեմ։ Պատկերացնենք, հա, ասենց հետ ենք գալիս։ Բա ոնց գնամ այն կողմ։ Պետք է գնաս եւ շրջադարձ կատարես այն կողմից։ Փոստոն այդքան ազատ ժամանակ վատնեմ, ինչու՞։ Նախ ինքը փողոցը, այս փողոցը չի ենթարկվում, այլ ճիշտ ենթարկվում է, համել չի ենթարկվում փողոցային օրենքներին, սովորական երթևեկության օրենքներին, այսինքն ինչու՞, քանի որ չունենք հոսգից, կտրող գից չունենք, երթևեկությունը ցուցադրող, այսինքն նշաններ որովհետեւ չունենք, միակողմանի կամ երկկողմանի, հա։ Այսինքն դու տեղում կարող էիր նույնիսկ շրջադարձ կատարել եւ դա խախտում չէր։ Որ հատվածից, այո։ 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 Կարող եմ, բայց բան չի, խախտում չի դա։ Խախտում դա չի համարվում, ոչ։ Անկամ եթե հիմա իմ տունը պատկերացնենք, եթե աչի վրա լինի եւ ես գամ այն կողմից եւ լինի հոսկից երկու, ես իրավունք ունեմ մտնելու իմ տան հայտ։ Դա կլինի տուն, դա կլինի խանութ, դա կլինի որովիցե միտեղ, եթե ես մտնում եմ երթևեկությունից դուրս եմ գալիս դեպի որովիցե մի կոնկրետ կողմ, իրավունք ունես դա անելու Ամերիկայում, Ամերիկայում կարմիրի տակ կարելի աչ թեքվել։ Կասես, որտեղ ես դու բնակվում, ինչպես է կոչվում այս թաղամասը։ Բնակվում եմ Հոլիվուդում, ինքը քաղաքը Հոլիվուդն է, Լոս Ֆելիզ Իսթեյթս կոչվում է,
աստղադիտանի հենց ամիջապես տակը։ Ոնց որ բեր մոտ բյուրականում ես դու բնակվում։ Հա։ Բնությունն էլ կարծես, հա, մոտ է։ Բյուրականոտ է։ Եթե ես չեմ սխալվում, երբ մենք նախորդ անգամ քեզ այցելեցինք, դու այս նույն առանձնատանն էիր ապրում։ Այո։ Ես իմ առաջ եկած օրվանից այս տանն եմ ապրում ինչ հիմա եւ մոտ ապագայում չեմ պատրաստվում որովհետեւ ուրիշ մի տեղ տեղափոխվելու, մանկաջան, ինչու, որովհետեւ թաղամասը շատ հանգիստ է, երեխաների համար շատ հարմար է։ Դպրոցը հայկական մոտ է։ Հայկական դպրոց են հաճախում։ Իհարկե։ Իհարկե։ Երկուսն էլ հայկական, Ալեք Փիլիպոսը մենք Ռոզ եւ Ալեք Փիլիպոսի անվան հայկական միջնակարգ դպրոց, որի ատեստատը հավասարով զոր է յուրաքանչյուր ամերիկյան դպրոցական ատեստատի։ Լինելով ակտիվ, քո էությամբ աշխուժ, նախընտրում ես փաստորեն ապրել հանգիստ վայրում։ Ավելի շատ կասեի երեխաներիս համար, ընտանիքիս համար, հա։ Բայց եթե եթե մենակ ապրեի, ես հանգում ես ավտոն։ Օ, դες բաներ են լանում, հա։ Հա, հասկացա։ Բայց նոր բացահայտեցիր։ Այս էս կնոպկան, դե մեքենան նոր է։ Երևի թե էկո ռեժիմ է, հա։ Էկո ռեժիմ է, հա։ Երբ պարկելակում ես, մեքենայի շարժիչն անջատվում է։ Գիտեմ, բայց ես չեմ սիրում։ Դա զզվելի է։ Ինչի՞, որովհետև մենք սովորել ենք, չէ՞։ Ոտքդ դի բարձրացնես, մեքենան գնա տրոլեյբուսի պես։ Ոտստերը մեքենան տրոլեյբուսներ են, այս ավտոմատ բաները, երազները։ Ես այս մեքենան երազ եմ ասում։ Եթե իշմեք երազին էլ էր, չէ՞, այստեղ։ Խոսենք մի փոքր երթևեկությունից։ Քանի որ դու թեև արդեն երկար ժամանակ է այստեղ ես բնակվում, եւ նույնը դու Հայաստան հաճախում ես եւ իհարկե կարող ես համեմատել երթևեկությունները։ Հայաստանում շատ իզարմանս ինձ շատ բարելավել էր երթևեկությունը։ Մարեք, բավականին։ Ես չեմ ասում հիմար մարդկանց, որոնք գալիս են, վայ, ամեն ինչ վատա, ամեն ինչ շատ վատա, այդ ինչ խայտ, շատ լավ ամեն ինչ։ Ու եթե ինձ հարցնան, բայց ինչի ես գնացել, ես չեմ գնացել, ես ամուսնացել եմ պարզապես, ունեմ կին, ունեմ երեխա, հիմա արդեն ունեմ կյանք այստեղ, այդպես պատճառով եմ այստեղ։ Իսկ ինչ վերաբերվում է Երևանում, երթևեկությունը շատ լավացել է։ Մեքենաներն են լավացել, նորացել են մեքենաները։ Սիրուն էր, լավ էր, քշում են, նորմալ։ Երիտասարդները բնականաբար շատ են, ես էլ եղել եմ դրանցից մեկը, որը on-meet բաներ էր արել ճանապարհին, արագել ենք շատ քշել, հիմար բաներ արել եմ ես էլ ինքս։ Այդպես պատճառով երբեք չեմ ասի, վայ, ջայլները ոնց են քշում։ Ես էլ եմ ջայլը, ես էլ գիտեմ ինչ եմ անում, ինչի են նրանք անում, աղջիկների մոտ են ձևեր թափում, ինչ որ։ Այդ սիրուն է, ես դա։ Նորմալ է կարծես։ Գեղեցիկ է, кайֆ է, լավ է։ Ուր ենք եկել, ուր բերեցիր մեզ։ Եկել ենք շատ արագ մեքենայի լվացակը։ Շատ արագ լվանանք, գնանք, ժամանակ չունեմ, էլ։ Ինձ եթե կներեք, գնամ շուտ վճարեմ գամ, լավ։ Mas tinha braço dizendo que não podia. Fundo do buzão. Մարջան, սենցա, բնականաբար յուրաքանչյուր կարգի լվացում կա, արկա է Ամերիկայում, կա ձերքով, կա մեր Երևանի ավանդականը, այստեղ համարվում է detailing, այսպես ասեմ։ Ինձ համար շատ, մինչ այսօր խորթ է այստեղի լվացակայաններ մեքենան տանել, ինչի, որովհետև մեր մոտ Երևանում մեքենայի տանում ես, այսպես ասեմ, հա, պսպղալով մեքենա դուրս է գալիս լվացակայանից, այստեղ միջև էլ չգիտեմ ինչքան չայվոյ տաս, ինչքան, այսինքն ուշադիր մենեջերը հայ լինի, ծանոթ լինի, բնականաբար ճանաչեն, ասեմ, արայ ավտոնա լավ լվացեք, չգիտեմ ինչ որս, ոչ պետական շարժումներ ես անում, ու ինչ որ բաներ։ Ես սիրում եմ այստեղ գալ, այս լվացականը ինչու, արագ է։ Հետո ես մեքենայի վրա սիրտս տակ չի էլի, դերեմ լվան ինքը մուրը վրա ծանստի, գնամ։ Այդքան բան։ Այսօր մեր հաշվին ես, հա, ոնց որ բերում։ Ժամանակի առումով։ Ժամանակի առումով ինչու, որովհետև օրս շատ զբաղված է, ասելու համար չեմ ասում, ինչու չեմ ուզում ճորացնել, մեծացնել, չէ։ Դու ինձ միշտ ընկերներս այսօր խոսում ենք այդ մասին, ասում են, թե ինչ ես անում, բրադ, երկում ես էլի իրիգունները մենակ։ Այդպես, այդքան էլ այդպես չէ։ Միայն երկելով այստեղ։ Իհարկե, միայն այստեղ չէ, կարծում եմ հիմա արդեն յուրաքանչյուր երկրում։ Թեպետ հենց
իմ երկրում Հայաստանում, իմ քաղաքում Երևանում անհնար է միայն երկով ապրել ու ունենալ ապահով կյանք, հա, այսպես ասած։ Բարեկեցիկ։ Հա, համադաստակը շնորհիզն էլի։ Իսկ ես ինքս սիրում եմ ապահով լինել։ Եվ այստեղ հանգիստ է երթևեկությունը, բայց ենթադրում եմ, որ կլինեն երևույթներ, որոնք քեզ այդքան էլ դուր չեն գալիս։ Շատ կան չինացի վարորդները, տհաճ են, անտանելի են։ Ինչու՞ որտեղ վախենում են մարդիկ քշեն։ Իրանք են մեր հայրն են, որոնք միշտ մտածում են, որ փողոցը մեզ է պատկանում։ Եվ ոչ միայն փողոցը, հա։ Ամեն ինչը մերն է։ Ես երկիրը մենք ենք սարքել, կապ չունի, ես այս երկիրը չգիտեմ Պողոսի, որտեղ որ մենք ապրում ենք, այդ ամեն ինչը մեր համար է ու մենք ենք ու տենց պիտի լինի։ Ես շատ սիրում եմ մեր այդ հատկությունը, դրա հետ մեկտեղ էլ չեմ սիրում, երբ որ դա դատարկ է, երբ որ մարդիկ կան, որոնք լուրջ իրանցից ինչ-որ բան են ներկացնում, այդ կերպ են ապրում, դա հպարտություն է առաջացնում, երբ որ մարդիկ կան, որոնք ապրում են կոնկրետ ինչ-որ տվյալ պարագայում, երկրի հաշվին ու փորձում են փնովել այդ երկիր, ինձ դա շատ ժղանացնում է, շատ, ու մեքենայով, ասենք Toyota Corolla-յով փորձում են Ferrari ինչ-որ մանյովրներ անել ու գալիս են կողքդ կանգնում են, երբ որ ասենք սա ինչ-որ գլուխ գովալ չէ, ասենց բանին նայում ես, ասենց ապեր լավ ես դու, ասենք դու հիմար ոչ ես, եկել ես կողքս, ուզում ես գոնկ անես, ինչ-որ մրցումներ անես դպրոցների մոտ մանկապար, երբ որ երեխաներիս վերցնում եմ ես դպրոցից, կան երիտասարդներ, մանկաջան, որոնք անասունի պես են վարում, չեմ ուզում ասել աննորմալի, դա անասունություն է ինձ համար, դպրոցում երեխաների այդ միջավայրում 60, 70, 80 կիլոմետր ժամ արագությամբ անցնել այդ փողոցներով, երկու անգամ միջադեպ եղել, կանգնացրել եմ, անգամ մեկ անգամ ապտակել եմ։ Հայերեն։ Հա, այո, հայերեն։ Մենք խոսեցինք նման վարորդներից ու շատերն ասում են, որ դե էստեղ խիստ է եւ այլն եւ այլն, ապա որ խիստ չլինեն, ինչ կանեն։ Էստեղ իրար կուտ էին։ Մագաջան, արագություն, հա, թույլատրելի 65 մղոն, ասենք մինչև 70 կարող ես երթևեկել, հա, 70 մղոնը դա մոտավորապես 7.6, 42, 110-115 կիլոմետր ժամ արագություն է, թույլ տված։ Ես ինքս երթևեկում եմ 85-90, դա գլուխով չէ, դա սխալ հիմարություն է, բայց ինչ որ է, ես այդպես եմ քշում։ Այդպես երթևեկելով ես մի բան եմ մտածում, եթե այդտեղ օրենք չլինի, կամ ես մեկի գլուխը կուտեմ, կամ իմ գլուխը կուտեմ։ Ինչի՞, որովհետև շատ արագ է երթևեկությունը, հա, սովորականի շատ արագ է։ Հիմա ասենք այս պահին մենք քաղաքում, հիմա 60 կիլոմետր ժամում արդեն երթևեկում եմ ես նեղ փողոցում ես։ Սա ինձ համար դանդաղ է, սիրտս ճաքում է, բայց քանի որ մեքենայի մեջ մարդիկ կան, ես ինձ պարտավոր եմ նորմալ պահել։ Այն էլ ինչ մարդիկ։ Այն էլ։ Հիմա ինձ որ հարցնեն հայոց լեզվի դասատուն ով է, ասել եմ Մագան ավտոշովի, երբ գնում է 30 մղոն արագությամբ, թե առանց թեյավճարի մեր օպերատորի կողմից։ Դու ասացիր, որ սիրում ես արագություն և հետաքրքիր է, այստեղի ոստիկանները քեզ հաճախ են կանգնացնում, նկատում են այդ քո։ Սրանից մինչ 3 տարի առաջ շատ հաճախ, որովհետև այն ժամանակ մեքենայի վրա անտիռադարներ չունեի, BMW-ի վրա, հիմա ունեմ, դի ասեմ, հա, դա անտիռադարներ են դրված, որոնք որ 3 մղոն ռադիուսով կարողանում են ինձ ասել, որտեղ կա որևիցե մի կարգի ոստիկանական ռադիո կամ ոստիկանական ռադար։ Ճշգրիտ է աշխատում։ 10-ից 9-ից դեպքում, այո։ Երբեմն ինձ լինում է, երբ որ ասենք, չգիտեմ, բաները, հաճախականությունները փոխվում են, ռադիոների չեն գտնում, բայց դե կան գործիքներ, որով որ ընդամենը շատ արագ կարելի է իմանալ, որ ուր է փոխվել հաճախականությունը մեր քաղաքի ոստիկանությանը։ Կարող ես որևէ հետաքրքիր դեպք պատմել կապված ոստիկանների հետ։ Առաջին անգամ, երբ որ ինձ կանգնացրեցին այստեղ, չգիտեմ, պատմել եմ սա, թե չեմ կարծում, նոր է եկել Ամերիկայի,
այ հենց այս փողոցը հեսա որ վերադառնանք, այնտեղ մեծ նշան կա 4-ից 7-ը ձախ թեքվել չի կարելի։ Ես ինչպես պարկեշտ եւ բարեկիրթ Երևանցի վարորդ առանց որևիցե մի նշանի նայելու թեքվեցի ձախ, թեքվեցի ձախ։ Ինձ կանգնացեցին բնականաբար ասելով որ տղա ջան, քույր, հո՞չ ես, դրվածա 4-ից 7-ը ու մի քանի էկիպաժեր, ոնց որ կանգնած մի քանի ոստիկաներ, ու իրենք որ շատ մարդկանց էին կանգնացնում, որտեղ բոլորը նույն բանն էին անում, ես թե օտար ազգերը։ Դեռ չէ, ինձ ասացին, ու մոտեցավ քին ոստիկան, ինքը ինձ ասաց. Go go, okay, գնա։ Լավ, շարժվի։ Նայեցի, գնամ։ Ասաց գնա։ Գնացի։ Եկատուն ժամ-ժամուկես երևից է անցել էր։ Չէ, իմ տան ընդհանուրից մեկը եկավ դուրս ծեց, ասաց արջան, ոստիկանությունից են եկեք քեզ են հարցնում։ Ես էլ նոր եմ եկել, ասի լավ, ի՞նչ եմ արել արդեն, որ ոստիկանությունը եկել է իմ հետևից։ Չէ, դուրը երբ որ բացեցի, հասկացա, որ այդ ինձ կանգնացնող ոստիկանն էր։ Նա ինձ ասաց, լսի, Խաչատրյան էր ազգանունի դեպ հայր։ Ասաց, իրավունք ունես հիմա չվերցնելու ինձանից այս բանը, դու գանքը, իրավունքից մեկ չէ ես, ինչի, որտեղ տեղում ինձ չէին վճարել, տեղում չէին տվել, ասեց, բայց ես քեզ խոստանում եմ, եթե դու սա չվերցնես, ամեն օր քո տանից դուրս գալուց դու մի ոստիկանի հետ խնդիր ես ունենալ, այսպես պարզ ճակատից ես տպավորություն եմ, որ ես Երևանից չեմ տեղափոխվես տեղ, եթե որ լրի տնավար իմ արդեն որ ասես նայ տղա ջան, պրոբլեմների մեջ կգնես, արի խելոք վեկալ գնա վճարի, էլի ու երբ որ վերցրեցի, ծիծաղելի մասը սա է, որ նա ասեց, իդեպ կարող ես գլուխ գով, ալասցի ինչի համար, ասես դու միակ մարդն ես ում տուգանքը բերում են տուն, հետո իսկ նա չասաց թե ինչու տեղում չէին արձանագրել, որովհետև մեքենան շատ էին խառն էր, երևի ուրիշ մեքին էր կանգնացնում այդ արանքում, նրա զույգը երևի ասեց գնա, հետո սա պտտվեց, թե սուր թողիր, դե բնականաբար ինֆորմացիան կար արդեն իմ ուրեմն ապրում, տունն էլ մոտիկ էր, եկան տուն, ասցին պրիվետ։ Ամենամեծ տուգանքը որն է եղել եւ որքան է կազմել։ Քարփուլ մենակեր մտեր։ Հա, շտապում էի։ Կողքը մանիկեն չէր դրել։ Չէ, շտապում էի, բախտս բերեց, մտել էի քարփուլ ու դեղին գից էր իհարկե իմ միամտության պատճառով ես դա ստացվեց, ինչու որտե դու հատեցիր այդ դեղենգիցը, ոստիկանին տեսա, տորմուս տվեցի, արագությունս գցեցի ու հասկացա որ պրոբլեմի մեջ եմ, հետևիցս մտավ, հանեց $485 նախ բացատրենք հեռուստադիտողներ թե ինչ է նշանակում քարփուլը, այո քարփուլը ձախ ամենաձախ գիծն է ֆրիվեյների վրա, ներողություն խախտում պիտի անեմ, խնդրեմ, դե ինչ անեմ բա, այդքան պրոբկայի մեջ նստեմ։ Հա որ հիմա ոստիկանը գա ինչ են կանելու։ Ոչ մի բան, տուգանելու, ասեմ, շնորհակալություն վերջում ի դեպ։ Ամերիկայի հետաքրքիր բան է։ Ինչ ուզում են անեն ոստիկանները, վերջում ասում են շնորհակալություն։ Քարփուլն էինք բացատրում։ Քարփուլը ֆրիվեյների վրա, ձախ գիծը ոչ բոլոր տեղերը, բայց մեծ մասամբ կոչվում է քարփուլ, այսինքն այնտեղ կարող ես մտնել մեքենայով այն դեպքում, երբ որ մեքենայի մեջ կա 2 եւ ավելի մարդ։ Ինչու է դա արված, որ մարդիկ հնարավորինս քիչ մեքենա իրանց մեքենաներով երթևեկեն, այսինքն եթե աշխատում են նույն տեղում 3 հոգով, ինչ որ 3 հոգով իրանք նստեն ու ոնց որ մի մեքենայով երթևեկեն, ինչու որտեվ առավոտյան անտանելի են արագ ընթացները։ Ինչն է լավը այդ տուգանքի, այդ տուգանքը այսպես ասած point co վարտական իրավունքի վրա չի գնում, դա երթևեկության տուգանք չէ, միավորներ չի, միավորներ չեն ավելանում, որի պատճառով քեզ կարող են զրկել, դու երթևեկություն չես խախտում, դու օրենք ես խախտում, երթևեկության ոչ մի կանոն դու չես, այ եթե ես այդ երկու դեղին գծից դուրս գայի տեսնելով ոստիկան, այդ դեպքում ես կխախտեի երթևեկության կանոնները, բայց քանզի ես չէի խախտել, նա իջավ, ասեց ապրես, բայց տուգանքն է բավականին մեծ, $500 եթե չես, առաջինը $500, երկրորդը $1,300, երրորդը $3,000, ամենամեծ տուգանքը այստեղ, երբ տեսնում ես շտապօգնության կամ ոստիկանության մեքենա սիրենաները չեն զիջում եւ չեն, չես կանգնում, ոչ թե չես զիջում, բացի զիջելը պարտորես նաեւ կանգնել, քաշել աչ, ես իմ աչքի առաջ տեսել եմ ոնց են տուգանել $8,000 մարդուն չզիջելու համար, ինչու, որովհետև
մագնիտոֆոնի շատ բարձր էր, հնչողությունը շատ էր ձայնը բարձրացել մագնիտոֆոնի եւ չէր լսել սիրենաները։ Այդ իսկ պատճառով խայտառակ տուգանեցին։ Ի դեպ ասեմ, սա Գրիֆիթ պարկն է, ներքևը Գրիկ թատրոնն է, սա մեր թաղերն է, այսպես ասած։ This is my sorry time. The rappers are commissioned. To them out, they about to listen. Do it up, we rock conditions. Make you bounce without permission. Check it out, we about to glisten. Bring them out, we scat them chicken. Կներկայացնես հարթական իրավունքդ։ Բայց հայկականը սուրա։ Չէ, չունեմ։ Տանն է երևի, պասպորտիս հետ միասին։ Համիանշանակ տանն է։ Լավ, ոչինչ, սա էլ է անցնում ես մոտ։ Դա անցնում է։ Ինձ մոտ։ Երևանում։ Ախ, քեզ մոտ։ Ահա։ Դե, ինչպես հասկացա, հաջորդ տարի նորը քեզ կուղարկեն, մինչև 17 թիվներ։ Ինչ էլ տեսոր։ Այո, մինչև մյուս տարի 17 թիվը։ Եվ բարեբախտաբար քնություն չեմ հանձնելու։ Քանի ոչ մի տուգանք չունեմ։ Արդյան, խոսենք մի փոքր քո գործերից։ Ես գիտեմ բավականին մեծ է զբաղվածությունդ։ Ինչպես է օրը սկսում քեզ մոտ։ Առավոտ երկու սուրճ լոգանք, 9:30 տանից դուրս։ Ժամը 1-ի 2-ի կողմը, եթե հնարավոր է որևիցե մի բան ուտել, եթե ոչ, այլ տանը ինչ որ տոստ մոստ, ինչ որ սենց արագ, ինչ որ հյուրասիրեցիր ինձ ու Վարդանին, արագ ինչ որ տենց մի բան, ու դրանից հետո էլի աշխատանք, հետո եթե երեք ու ասենք շաբաթվա վերջը երկ կամ օրվա ընթացքում, չգիտեմ, ձայնագրման ստուդիա կամ որևիցե մի բան, վերադառնում եմ տուն 1-ի կողմերը գիշերը ամենաշուտը։ Ասացիր շաբաթվա վերջ երկում եմ։ Կա հստակ վայր, որտեղ դու մշտապես երգում ես։ Ոչ։ Հրավերով միմիայն, եւ դա էլ շատ բավականին ոչ հաճախ։ Ինչի որտեղ շատ եմ սկսել ընտրել որտեղ երգեմ ու արդյոք երգեմ թե չէ։ Բիզնեսներդ շատացել են արդեն։ Բիզնեսները չի, միայն բիզնեսը չէ, չէ, արդեն երգս մի քիչ ավելի թանկ եմ դասում եւ գնահատում։ Ինչի է դա կապված։ Տարիքի։ Տարիքի։ Կոնյակ չես դել։ Յուրաքանչյուր երկիչ իր տեսակի մեջ կոնյակա, ինչքան հնանում ես, այդքան ավելի սկսում ես տարբեր լինել, թե բեմում, թե քո արվեստը տարբեր լինել։ Եթե սրանից 10 տարի առաջ ասենք կարող էի ինչ-որ բեմի վրա ինչ-որ սենց թեթև բաներ անել, հիմա արդեն չէ։ Այս տարիների ընթացքում ինչ չենք տեսնվել, ինչ ես հասցրել անել։ Ամենավերջին տեսալուակը հայրիկն է, որ նկարանել եմ Երևանում։ Ո՞վ էր հեղինակը երգի։ Ես։ Իսկ տեսալուակի ռեժիսորը։ Արեն Բայոյանը։ Երևանում միաժամանակ նկարանացինք հայրիկը եւ բեյբին։ Դա 2013 թիվն էր, եթե չեմ սխալվում։ Երկուսին էլ Արենն էր Բայոյան, շատ տաղանդավոր մարդ, իմ լավ ընկերը, շատ բարևում եմ։ Լույս որ ապրում է հերոս, ինձ թեում ժութե հույս բերում, ու երկրային այս կյանքում նա երբեք ինձ մենակ չի թողնում, չեմ մոռանա ես կյանքում մի խորհուրդ, որ դարձա ինձ պատգամ, թե ապրես դու վերելք կամ անքում, բարություն է կերտում ապագան։ Երբ իմ ուժերը սպառվում են, գալիս եմ քեզ մոտ իմ հայրիկ, երբ իմ որդուն ես գրկում եմ, հիշում եմ ես քեզ իմ հայրիկ, փոխրատները բարի միշտ ալիս են իմ սապրած իմ կյանքի, եվ ընդ միշտ
Arjani Estarki. Երկրորդ երգի հեղինակնով է և ինչպես ծնվեց երգը։ Որը բեյբին, հեղինակը ես եմ, խոսքն իմն է, երգն է ծնվեց։ Ինձ մոտ Մագա ջան, որ ասեմ ինչ-որ չարչարվում, տանջվում եմ, որ երգերը ծնվեն, չէ, կա Մուսա, այդ Մուսան երբ որ կա, երգերը ծնվում են, որ Մուսան չկա, երգեր ոնց որ հիմա չկան, տենց չեն լինի։ Երկես տեսա, լույսնես իմ հասկացա, մի ակնթարդ կարծեցի կուրացա, լոգ մի ժպիտ և գերին քոտացա, և ողջ աշխան մորացա։ Երկես տեսա, լույսնես իմ հասկացա, մի ակնթարդ կարծեցի կուրացա, լոգ մի ժպիտ և գերին քոտացա, և ողջ աշխան Ստե գաս, սրտի դարնաս, սրտի քոսերը ինձ թե տաս, մոտս թե գաս, սրտի դարնաս, ասե սրտի ստոր շունչ կտաս, մոտս թե գաս, սրտի դարնաս, սրտի քոսերը ինձ թե տաս, մոտս թե գաս, սրտի դարնաս, ասե սրտի ստոր շունչ կտաս, Երկը չեմ ուզում ասել, որ անցել է երկրորդ պլան, չէ, չի կարող, ես իմ կյանքում չեմ կարող չի երկել, կապ չունի ես քանի տարեկան կլինեմ ու ինչով ես կզբաղում ես պետք է երկել, հիմա ձայնասկավորակը պատրաստ է, երևիթե լույս կտեսնի շուտով, չգիտեմ, երևիթե, փորձեմ անել ամեն ինչ, աշխատում ենք արդեն ռուսերեն լեզվով ձայնասկավորակի վրա, որը հստակ աշնանը լույս կտեսնի, Եվ միա ժամանակ աշխատում եմ անգլերեն տեսահոլովակի, ձայնասկավարակի վեր։ Մնաս բարովն է նկարահանվել է քո մաման, նաովա, պեսացուն կրկեսից, մեղավորները, հայրիկը տասերեքին, բեյբին տասերեքին, արդեն խոսեցինք դրա մասին, վերջ։ Բավականին փաստորեն աշխատանք ես կատարել երևի թե, հա, տարին մեկ երկ։ Բավականին շատ երկեր են ձայնագրվել, տեսահոլովակներ են նկարահանվել, կա երկ, որը այն ու ամենայնիվ դու կարանձնացնեիր, և ինչու։ Կարևոր մի խոսք, հեղինակ Արսեն Գրիգորյան խոսքի, հեղինակ Ավետ Բարսեղյան, անսամբլ, Արամ Արտիրոսը։ Արջան, ուզում եմ քեզ շնորհակալություն ասել։ Շնորհակալություն քեզ, Մանգա ջան։ Ինձ համար միշտ հաճելի է քեզ տեսնել, եւ հաղորդման շրջանակներում, եւ դրանից դուրս։ Շնորհակալություն։ Մանգա ջան, ես ուզում եմ շնորհավորել քեզ նախ եւ առաջ 15-ամյակի կապակցությամբ քո ծրագրին։ Ես Մագա ավտոշոն դարձել է, այսպես ասած, չափանիշ, ստանդարտ է դա։ Եթե ասենք Մագա, բոլորը գիտեն ավտոշոու, եթե ասենք ավտոշոու, բոլորը գիտեն Մագա ավտոշոու։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, չէ, դա իրականություն է, սա կոմպլիմենտ չէ, սա իրականությունն է, որը որ կարողացավ մնայուն, հա, լինել եւ կարողացավ որակը պահպանել իր ծրագրի եւ ֆորմատը երբեք չփոխել, համակերպվելով շուկայի պահանջներին։ Դա դու ես, որ ես շատ ողջունում եմ։ Ողջունելի է եւ յուրաքանչյուրը մարդ, որը ունի մի քիչ մտածելու հատկություն, պետք է ողջունի քո այսքան տարիների դրած աշխատանքը, սերը եւ համբերություն իմ նման մարդկանց ձեռքում։ Շնորհակալ եմ հյուրասիրության համար, շնորհակալ եմ նաեւ այն սուրճի համար, վերջապես ես քո ձեռքով դրած սուրճը խմեցի։ Լավ մնա, քեզ անվտանգ երթևեկություն եւ ստեղծագործական նորանոր հաջողություններ, ի վերջո դու օտար հողում ես եւ ես գիտեմ դա ինչա, ինքս էլ ապրել եմ։ Դրա համար համբերություն։ Եվ հուսամ, որ մեր հաջորդ հանդիպումը կլինի հայրենիքում։ Հուսամ չէ, ես հստակ եւ վստահ, շատ շուտով։Ընթացքի մեջ հայտնի մարդիկ են իրենց հայտնի եւ անհայտ ավտոմեքենաներով։ Սամագավտոնը, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։